14, կոտորակ 13 տեղամասում ենք, հոսանքազրկում տեղի ունեցավ։ Հիմա մարդիկ տեսնենք։ Ունեցել ենք մեկ հոգի ժամկետը լրացած, ուղարկել ենք, ուղարկվել է անձնագրային։ Դուք ասացիք, որ գնա անձնագրային, թուղթ բերի, ունեցել ենք ժամկետը, այո, անձնագրի լրացած, մարդ եկել է, չի քվեարկել։ Բայց հիմա խնդիրը ոչ թե արդեն դա է, այլ որ հոսանքազրկում է, սա ամենամեծ ընտրատեղամասերից մեկն է։ Տեսեք, դիմացի փողոցում լույս կա, հիմա ես ցույց տամ, դիմացի փողոցում լույս կա, սա ամենամեծ ընտրատեղամասերից մեկն է, որը հենց այս արդեն 2-3 րոպե է հոսանքազրկված է, ասեմ, որ այս պահին քաղաքացիների հոսք էլ կա ընտրատեղամաս, որովհետև սա այն ժամանակահատվածն է, որ քաղաքացիները այն վերջին պահին, վերջին մեկ ժամվա ընթացքում ավելի շատ են գալիս ընտրատեղամաս։ Դուք տեսնում եք, ընտրողներ կան, հիմա սարքը աշխատում է, իսկ ինչպես է, որ աշխատում է սարքը։ Նորից հիշեցնեմ, որ սա թվով մեծ ընտրատեղամաս է, մոտ 2000 ընտրող, 1907 ընտրող կա։ Ահա, տեսեք, դիմացը հոսանք կա, ընտրատեղամասը հոսանքազրկվեց։ Ինչ է տեղի ունեցել։ Այս պահին կանգնել է ընտրությունները, ասենք, ընտրատեղամաս։ Չէ, չի կանգնել։ Կանգ անենք, ընտրողները մի հատ իրանք Իսկ ինչի՞ է դրամայթում լույսերը։ Հարցը Ռոմանոս Պետրոսյանին, ՔՊ-ից է, էլ ցանցի Ռոմանոս Պետրոսյանին գուցե կարելի է ուղղել։ Ինչ խնդիր կա։ Ընտրությունների տարբերություն կարող է լինել, թե որ Չէ՞։ Գլուխ են կոորդինացնում, չի անջատվում։ Ասում էին, բանա, լույսերն անջատեցին, տեսեք ինչ արեցին, էսա։ Աշխատակիցները բոլորը նստած են։ Տեսեք, ես վստահված անձ եմ, ես կարծում եմ, հենց այնպես չէր, որ այս ժամին հոսանքազրկվեց, որովհետև արդեն մոտ մի 20 րոպե էր, մարդկանց հոսքը ավելացել էր, վերջին ժամն է, ովքեր չեն հասցրել, գալիս են քվեարկելու։ Դիմացի մայթը կարող եք շրջել ձեր հեռախոսը, կտեսնեք, հոսանք կա, իսկ այստեղ չկա։ Վստահված անձ եմ, խնդիր չկա, ուղղակի եթե ընտրողը գա, Հանձնաժողովի նախագահը առաջարկում է ոչինչ մթության մեջ կատարել քվեարկությունը, սարքերը կարող են սպասարկել։ Տեսեք, հանձնաժողովի նախագահ, դուք ում հետ խոսեցիք, որ ասացին կեսը չկա, ով ձեզ փոխանցեց այդ տեղեկատվությունը։ Կարծիք փոխանցեցին, որ դեռ լույս կա, ասեցի չի, ասեցին ոնց որ ընդհանուր չկա, ես չգիտեմ, մասնագիտորեն ինչ ունեն։ այսինքն Շաբաթ քաղաքի մեջ կեսից ավելին է հոսանքազրկված, փաստորեն երևի այսպիսով են ուզում իրենց գործը ավարտին հասցնել, որովհետև մթության մեջ շատ ու շատ Հա, նորմալ է, կանգնացին, հիմա չկա, հեսա երկրորդ Չէ, գալիս են։ Ուր է։ Հասկանալ։ Հա, եթե կարող եք աշխատել բնական ընթացքը, Ահա տեսեք, ընտրողները եկել են դռան առաջ կանգնել են։ Համեցեք, եթե ընտրողներ կան, համեցեք։ Հիմա փաստորեն պետք է այս Ահա հանձնաժողովի նախագահը իր հեռախոսի լույսով փորձում է ուղեկցել մարդկանց։ Տեսեք, ինչքան էլ ընտրող կա այս պահին։ Ժողովուրդ, պիտի խնդրեմ մի քիչ կանգնեք։ Քիչ, որովհետև Իսկ կներեք, Վաղարշապատում հոսանքազրկում այս ժամերին հաճախակի ա լինում որպես այստեղի բնակիչ։ Վայ, տենց ստատիստիկա չունեմ ես անտես։ Օրինակ երեկ անջատվել է կամ երեկ չէ առաջին օրը։ Շատ դժվար հարց է տալիս։ Ահա, հոսանքը եկավ։ Ես մեր տեղամասում հիմա երկրորդ կեսին հասնեցի։ Ես կանչեցի մեր ստեղի պատասխանատուին հոսանքի, մի անգամ զանգարել եմ, միասին։ Ջո, ժողովուրդ, հանգիստ ենք բոլորս։ Ոյ։ Վերադասով ասեմ ես, որ հանգիստ եղեք։ Հիշեցնեմ, որ 14 կոտորակ 13 տեղամասն էր, որը որոշ ժամանակով հոսանքազրկվեց։ Սա այն ժամն է, որտեղ մարդկանց հոսքը բավականին շատ է լինում, շատերը որոշում են վերջին պահին հասցնեն գնան ընտրատեղամաս, կատարեն իրենց քվեարկությունը։ Այսքանը։